Ձնընթոց գրքի 3-րդ գլուխը մեզի կօգնի հասկանալու, թե ինչպես մեղքը եւ մահը աշխարհ մտան։ Սատանան ուզեց տիրել երկրի վրա։ Ան ադեց Ադամն ու Եվան, որոնք ստեղծված էին Աստուծո պատկերին համաձայն։ Ան ուներ մեկ ծրագիր։ Մարդը անչադել Աստուծմե, ապա գործանել զայն մարմնով, շունչով ու հոգիով։ Սատանան գիտեր, որ մարդ արարած գործանելու միակ միջոցը զանիգա մեղ գործելու մղելն էր։ Որովհետև եթե մարդը Աստծո հնազանդի եւ գարչած մնա անոր բատվերին, պիտի գարենա սատանային թեմ հաստատ գենալ, ինչպես Հիսուս հրավ իր փորձության մեջ։ Հետևաբար սատանան օգտագործելով օծը մոտեցավ Եվային եւ զայն մղեց անհնազանդ ըլլալու Աստծո տված միակ պատվերին։ Հետաքրքրական այն է, որ եթե մի բարդեզին մեջ մարդասպանություն չեղավ, ոչ քողություն եւ ոչ ալշնություն։ Թերևս խորինք, որ այսպիսի մեծ բաներն են, որոնք մեղ կգոչվին, սակայն բարձրապես մարդը անհնազանդ եղավ Աստծո։ Եվ այս մեկը բավարար եղավ, որ մահը, ցավը, հիվանդությունը մուտք գործեն աշխարհ։ Ադամն ու Եվան մեղ գործել է ետք սաստիկ վախցան Աստուծմե։ Անոնք փորձեցին Աստուծմե բահվդիլ։ Պետք է գիտնանք սակայն, որ ոչ մեկ անց կրնա Աստուծմե բահվդիլ։ Աստված գիտե, կտեսնե եւ կլսե ամեն բան։ Աստուծո առջև ամեն բան բաց ու հայտնի է։ Դեր Աստված դանչեց Ադամը եւ արծուցանոր։ Գերար արդյոք այդ արգելված ծարեն։ Ցավի սիրտ Ադամ չխոստվանեցավ իր սխալը, այլ հանցանքը նետեց Եվային վրա։ Եվ նույնը հրավ նաև Եվան։ Արդակսման գիրագին ցույց կուտա մեզի մեղքին ահավոր արդյունքը։ Եվ կկաչալերը մեզի մեր մեղքերուն համար ուրիշները մեղադրելու փոխարեն խոստովանիլ զանոնք եւ Աստուծմե թողություն խնդրել։